իրանց ամենաթանկը տվել են, որ այսօր մարդիկ ուղղակի ունեն հնարավորություն խոսելու, շնչելու, ապրելու ու ընդհանրապես արարելու։ Ձեզ որ բաժին էին Բերման ենթարկել։ Վնասվածքներ ունեք թե ոչ, որտեվ այստեղ խոսվում են մասին, որ այտենց վնասվածքներ է դա։ Ունենցա, որ մեր պատմելով չի, բոլորը ֆիքսել եք, տեսել եք ինչա կատարվել։ Ուղղակի ես դիմում եմ մեր հայ ժողովրդին։ Ժողովուրդ ջան, արթնացեք։ Դուք հասկացեք, եթե որդեգորույս ծնողի հետ կարա իշխանությունը այդ կերպ վարվի, դուք հասկանում եք, որ ամենասովորական մարդկանց հետ ավելի վատ են վարվելու ու վարվում են այսօր։ Այսօր մի կողմից այնտեղ փոսեր են ավելացնում, մի կողմից երաբլուն են ավելացնում, մեծացնում, մյուս կողմից փորձում են ինչ-որ չակերտավոր խոնարհում ինչ-որ տենց, ինչ խոնարհում, ինչ հարգանքի մասին է խոսքը։ Ինքը գալիս է ինչ, կոնկրետ ես ուղղակի չեմ կարում հասկանամ, ինչի համար է գալիս, գալիս է որ ինչ անի, սպանում է ու գալիս է, իմաստը։ Իհարկե վերջին օրերին սահմանները ինչ վիճակում է, բոլորս գիտենք, որ մեր զոհված ծնող երեխեքի ոչ մի տվյալ չի հայտարարվում, ոչ մի պաշտոնական էջում չունենք, ոչ մեկը չենք տիրապետում առայժմ այդ թվերին, չնայած պարզ պատճառով, որ քանակը չհասկանան։ Իրանց համար է տայական։ Ձե ինչ պահանջ էին ներկայացնում, ձեզանից պահանջում են, որպեսզի հեռանաք Եռաբլուրի տարածքից, թողնեք Նիկոլ Փաշինյանը գա, ինչ էին կոնկրետ ասում։ Կոնկրետ ոչ մի գործողություն չեն կարել, մենք ընդամենը նստել ենք, ասել ենք, որ մենք ուղղակի թույլ չենք տալիս, իրանք են իրանց գործողությունը ցույց տվել ու բոլորի աչքի առաջ եկել են ուղղակի մեզ մի կնոջ վրա 4 տղամարդ, ինձ թվում է այդ շատ անարդար է, այդ մենակ անասնական բնազդը կարա, չգիտեմ, անասնական բնազդ։ 3-4 ոստիկանով մի մոր վրա, տղամարդու էլ չէ, մոր վրա, այդ ժողովուրդ որտեղ ենք ասել, ժողովուրդ ջան, հայեր ջան, արթնացեք, ոտի կանգնեք, որովհետև այսօր մենակ մեր տղերքը չեն, բոլորի տները մտնելու է այս ամեն ինչը, բոլորի տները, հենց հիմա էլ ընթացքի մեջ է, այսօր մեզ կոչ են անում, որ պադվալներ գտնենք, ինչ-որ ապաստարաններ գտնենք, հասկանում եք, որ արդեն Երևանում ապրող ժողովրդին կոչ են անում, որ պադվալներ գտնենք, այդ ինչ է նշանակում, մի հատ հասկացեք դուք ում հետ գործ ունեք վերջի վերջո։ Այսինքն արդեն գիտակցում են, որ իրավիճակը շատ լուրջ է եւ արդեն Երևանում են։ Իրանք գիտակցում են, դե եթե իրանք առաջարկում են մեզ մետրոյի կայարաններում, չգիտեմ, որ այդտեղ հնարավոր է, որ պատասխանեմ ժողովուրդը, այսինքն իրանք հասկանում են, որ վտանգ կա արդեն, բայց մինչեւ այդ լրիվ ուրիշ բան էին ասում։ Ներողություն, դուք ում մայրն եք մեր։ Ժորա Մարտիրոսյանի մայրն եմ, Անես Գայանի։ Եվ Բերման ենթարկելու մասին կմանրամասնեք, քանիսից սկսեց ձեզ։ Մենք երեկոյան ժամը 10-ից, մենք ամբողջ գիշեր ստեղ կանգնած ենք եղել անքուն ու չենք հոգնել մի վարկյան այդ ամեն ինչից, ու եթե պետք լինի էլի ենք կանգնելու, քանի օր որ պետք լինի այդքան կանգնելու ենք, հաջորդ անգամ նորից եթե իմանանք ինքը գալի է, նորից նույն կերպ ենք անելու, ու բայց այս անգամ ուրիշ արդեն մոտիվներով, որովհետև հասկացել ենք ում հետ գործ ունենք, չնայած մենք հասկացել էինք, բայց այսօր առավել եւս այն որ կրկնակի համոզվեցինք ում հետ գործ ունենք։ Ես ճիշտ եմ հիշում, որ առաջին անգամ մայրերին էլ են քաշքշելով, ոստիկանական խմբերով, այն թե չէ նախինել։ Ես անձամբ չեմ եղել նման իրավիճակում, որ ինձ քաշքշեն, ես իմ համար նորություն էր, որ մոր վրա կարա 3-4 ոստիկան միանգամից հարցակվի ու Բերման ենթարկեն, ու ինչ որ, այո, ու ում համար, ես ուղղակի այս ոստիկանությանը, ես չեմ հասկանում, ժողովուրդ ջան, ում համար եք այս ամեն ինչը անում, այն մարդու համար, ով որ այդ ամեն ինչը սարքում է, որ ձեր ընտանիքներին նույն կերպ հասցնի այս արհավիրքը, չի բացառվում, չէ՞, որ թուրքը որ մտնի ներս, թուրքը չի ասելու, գիտեք, այս ոստիկանի մաման է կամ կինը, իրան չկպնենք, կամ էլ ամենավերջում կպնենք, հաստատ բոլորին հավասար անելու են ինչ պետք է, ու ճիշտ էլ անելու են։